Ուկրաինայում պաշտոնան կենարել ներքին գործերի փոխնախարար Ալեքսանդր Գոգիլաշվիլուն Դոնբասի անցակետում տեղի ունեցած սկանդալի պատճառով։ Բացի դրանից լրագրողական հետաքննության կենտրոնը վկայակոչելով Ռուսաստանի Դաշնության Դաշնային Հարկային Ծառայության տվյալները հայտնել է, որ Գոգիլաշվիլին ունի Ռուսաստանի քաղաքացու անձնագիր և անհատական հարկային համար։ Ըստ տարածված լուրերի, Դոնեցկի շրջանի մուտքի մոտ Գոգիլաշվիլին հրաժարվել էր կատարել ոստիկանի պահանջները և անմիջապես կանգ չէր առել անցակետում։ Կանգառից հետո, սակայն, տղամարդը սկսել էր վիճել իրավապահների հետ։ Փոխնախարարին դուր չէր եկել, որ իրեն դեմքով չեն ճանաչել։ Պաշտոնյան սպառնացել և կռվել էր ոստիկանների հետ։ Եվրամիությունը Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի հետ միասին քննարկում է Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցները, սակայն մինչև այժմ կոնկրետ որոշումներ չի կայացրել։ Եվրամիության արտաքին գործերի նախարարների հանդիպումից առաջ այս մասին հայտարարել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն հանձնակատար Ժոզեփ Բորելը։ Նախարարների հանդիպման հիմնական թեմաներից մեկը լինելու է Ուկրաինայում տիրող իրավիճակը և ուկրաինական սահմանի մոտ ռազմական ուժեր կուտակելու Ռուսաստանին ուղված մեղադրանքները։ Ժան Ասելբորն այն կարծիքի է, որ իրենք չեն կարող ամեն շաբաթ նոր պատժամիջոցներ սահմանել, որ դա կարող է բարելավել աշխարհը։ Ռուսաստանի դեմ ընդունված պատժամիջոցները շարունակում են գործել։ Մենք պետք է ռազմական սպառնալիքների փոխարեն անցնենք երկխոսության, ասել է նա։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հոսպիտալացումների և մահերի թվի աճ է սպասում կորոնավիրուսի օմիկրոն շտամի պատճառով։ Վտահոգություն առաջացնող տարատեսակի հետ կապված դեպքերի թվի ավելանալու համեմատ, մենք ամբողջ աշխարհում սպասում ենք, որ տեղեկատվություն կհայտնվի հոսպիտալացման դեպքերի և նույնիսկ մահերի թվաքանակի մասին, հայտարարել են առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Օմիկրոնի ծանր լինելու մասին ավելի մանրամասն տեղեկատվություն սպասվում է առաջիկա շաբաթներին, հավելել են մամուլի ծառայության։ Կազմակերպությունում ընդգծել են, որ օմիկրոնով վախտահարվածների կլինիկական նկարագիրը լիակատար ըմբռնելու համար անհրաժեշտ է լրացուցիչ տեղեկություն, որը կարող են տրամադրել երկրները հոսպիտալացված հիվանդների մասին տվյալներ փոխանակելով առողջապահության համաշխարհային կազմակերպության կլինիկական տվյալների հարթակի միջոցով։ 7.6 մագնիտուտով երկրաշարժը տեղի ունեցել Ինդոնեզիայի ափերի մոտ, հաղորդել է Միացյալ Նահանգների երկրաբանական ծառայությունը։ Տորգետնյա ցնցումները գրանցվել են 76 կիլոմետր խորության վրա։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվում է Մաումերե քաղաքից 91 կիլոմետր դեպի հյուսիս ընկած շրջանում։ Իսկ Եվրոպա միջերկրածովյան սեսմոլոգիական կենտրոնի տվյալներով երկրաշարժը եղել է 7.2 մագնիտուտով, իսկ օջախն ընկած է եղել 10 կիլոմետր խորության վրա։ Կան ավերածություններ, բայց առայժմ տուժածների մասին տեղեկատվություն չի հաղորդվում։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։